բնականաբար մեր կրթական համակարգում գոյություն ունեցող կնճռոտ խնդիրների պարագայում սա ամենա առաջնահերթու լավագույնը, սա ընթացիկ լուծում ես կորակեի, բայց բոլոր դեպքերում օնլայն ռեժիմի առկայությունը ըստ էության զգացության էլեմենտեր ակնհայտում ենք ստեղծի բոլոր դպրոցներում կրթական համակարգերում, որոնք մեղմ ասած նախորդ ուրեմն զարգացումների պայմաններում ըստ էության սուբյեկտիվիզմը եղել է բավականաչափ բարձր։ Ասացիք սա առաջնային պրոբլեմը չէ, ըստ ես դե հա, բայց ամենակարևոր խնդիրը, որ այսօր ոլորտում տեսնում եք, որով, չգիտեմ, նախարարը գուցե պետք է զբաղվեր առաջնահերթ, կամ առհասարակ ոլորտի պատասխանատուները, ըստ ես ո՞ն է։ Ես կարծում եմ, որ ուրեմն դե բնական է, կլինի դա, արդեն ես իշխանապողությունից հետո կլինի, ըստ էության մեր կրթական համակարգը, հանրապետությունը, ըստ էության իրենց կամքից անկախ հայտնվել էին քաղաքական դեգերումների մեջ, բնականաբար թե ղեկավար կազմից, թե ընդհանրապես դասատուներից, ուսուցիչներից, մանկավարժներից, իրենց կամքից անկախ փաստորեն իրենք կողմնորոշված էին, ասենք, գիտեք, հայտնի ուղղության քաղաքական ուժի պայմանավորված մի հանգամանքով, որոնք ուրեմն պետք է դառնալ պայմանավորված ունենային որոշակի ես ուրեմն ցածր եկամուտների պայմաններում գոնե կայունություն։ Հիմա առաջի հերթին մենք պետք է վերաստենք դա, որ ընդհանրապես հանրապետական, ընդհանրապես կրթական համակարգը նաև բարձրագույն, ուրեմն զերծ մնա քաղաքական նկարտումներից, հասկանու եք, որտեղ դառնալ պայմանավորված արդեն մեր գլխավոր ուրեմն նպատակը որն է, բարձրորակ ուրեմն մասնագետներ ու պատրաստված մարդիկ կադրեր ունենալու խնդիրն է։ Ու տեսեք, օրինակ մեր Հայաստանի Հանրապետությունը ըստ էության մենք ասում ենք, որ ռազմավարական բնույթի թանկ այդպես ռեսուրսներ մենք չունենք, ի տարբերություն հենց մեր հակամարտող երկրի հետ ու բազմատիվ այլ երկրների հետ։ Փաստորեն մենք անընդհատ կրկնենք այդ բանը, մարդկային կապիտալի ռացիոնալ օգտագործում։ Մարդկային կապիտալի ռացիոնալ օգտագործում դրա պոտենցիալ հնարավորությունը, ես ասում եմ ձեզ, պայմանավորված կենտրոնացված կառավարման տարիներով արդեն իսկ մենք հասկացել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը այդ ներուժը ունի, այդ սակայն հանգամանքների բերումով ազատականացման այս անցած ժամանակահատվածում մենք փաստորեն այդ ներուժը չկարողացան օգտագործել պատշաճ ձևով։ Այդ հիմա մեր կրթական համակարգը մարդկային կապիտալի օգտագործումը, որը ամենակարևորն է Հայաստանի զարգացման համար, սկսվում է հենց հանրակրթությունից, եթե ուզում եք իմանալ, նախադպրոցական հիմնարկից, որտեղ անշուշտ հասկանում եմ, որ ընտանիքներն էլ ունեն իրենց դերն ու շարակությունը, բայց բոլոր դեպքերում ցանկացած ուրեմն մակարդակ առաջի հերթին ապահովվում է հենց դպրոցում, և այդ առումով բնականաբար մենք ունենք շատ անելիք։ Պարոն Բոստանյան, եւ հարցել, հիմա նախոսում այն մասին, որ շատ կարևոր է, որպեսզի տնօրենները, ուսուցիչները չլինեն կուսակցականացված, համենայն դեպս դուք առհասարակ կարծում եք, որ կուսակցական լինելը խանգարում է տնօրեններին, թե սա պարզապես նախընտրության հարց է։ Գիտեք, մենք սահմանադրական առումով իրավունք չունենք աշխատել որևէ մեկի, յուրաքանչյուր քաղաքացի ազատ է իր այդպես կողմնորոշման, իր ընտրության մեջ, սակայն իր կողմնորոշումը օղապարան պետք է չդառնա իր հիմնական գործին, հասկանում եք, իսկ իր հիմնական գործը երեխա կրթելն է, բայց բոլոր դեպքերում, եթե դու ունես ընդգծված կողմնորոշվածություն, այդ ընդգծված կողմնորոշվածությունը այսպես թե այնպես, բացահայտ կամ ոչ բացահայտ, բերում է դեֆորմացման քո հիմնական նպատակի։ Իսկ ես ասեցի, հիմնական նպատակը ուրեմն քաղաքակրթված, զարգացած, բանիմաց, մակարդակ ունեցող երեխաների ուրեմն պատրաստումն է, որոնք պետք է
տեղափոխվել, դե հետո դա ինտեգրացիոն process է։ Եթե դպրոցում դու արդեն գտնում ես ուրեմն բարոյական ճիշտ հարաբերությունների, դա ավտոմատ իներցիոն ձևով շարունակվում է, ինչպես բարձրանում, այնպես էլ արդեն կյանքում։